Ջրի արտահոսքի հետ կերպով բազմաբնակարան շենքը 4 հարկում ենք ոնց որ, այսպես ընդհանուր արտահայտվել է, շենքը հին խրուշովյան շենք է ըստ երևույթին, ու սենց համատարած խոնավությունը բարձրացրել է, խնդիրն արդեն բացահայտած է, ուղղակի ցույց տամ։ Ներսից դիտարկումները, տունը կապիտալ վերանորոգած է, ոչ այդքան առաջ, պատվիրատուն էլ կոնկրետ չասեց ինչքան ժամանակ առաջ, բայց ամեն դեպքում լվացարան են դրել ամիսներ առաջ, մի 2-3 ամիս առաջ, ու ավելի շատ կապում էին խնդիրը լվացարանի հետ, ու իրենք հիմնականում ճիշտ էին, այսինքն լվացարանի կոյուղում խնդիր կա, բայց ամեն դեպքում այս տրապի մոտ էլի ճարքերի աներմետիկություն կար, այստեղ էլի ճարքերի աներմետիկություն, գոֆրեներ թողում ու այս տուալետի միացման լիպի շլանգից էր մանր արտահոսում։ Մի խնդիր, մի խոսքով խնդիրները բազում էին, բայց հիմնական խնդիրը, այսինքն միացումից, այստեղ մեր գոֆրեն, որ մտած է կոյուղում, այսինքն այնտեղ ասիմետրիկ է հանած, գոֆրեն չեն կարողացել մտցնել մեջը, ուղղակի ուղղորդել են ու ինքը սենց տումբայի հետևը հոսում է, տեղից քաշում պանել, դուրս գալի մուտք։ Ուշադիր կառուցեք։